Բարի լույս։ Մենք բարի լույս է, սպիսին է խոհանոցում այսօր նորից։ Ես էի Արթուրի նախաճաշը այս կերպում պատրաստել, երկու հավ թեփ, սունկ, մի փոքր կարտոֆիլ, նրբերշիկ եւ տապակած լոլիկ։ Սա ավելի շատ անգլիական կերպում պատրաստել, թեպետ անգլիացիները բեյկոն եւ հաց լոբի են տոմատով ավելացնում եկել։ Սա նույնը մամային է, մի փոքր այլ կերպ, եւ այստեղ էլ Քրիստինայի համար է մի փոքր հավքիթ, նրբերշիկ եւ յոգուրտ։ Վիկտորիան արդեն նախաճաշել է, ինձ էլ ատունով նախաճաշ կպատրաստեմ ու կգնանք նախաճաշելու։ Դե ինձ ջերն է, սկացվում ձեզ է լավ միտք կտամ, թե ինչ պատրաստել նախաճաշին, եւ գնանք նախաճաշելու։ Մեզ բոլորիս մաղթում եմ բարի եւ հագեցած օր։ Դենց երելն է, նախաճաշեցինք, վերջացրեցինք, իմա հերթը խոհանոցը հավաքել, կարգի բերելն է, ընթացքում էլ մեր օրվա ճաշը և երեխաները ճաշը կպատրաստեմ ու կհասկանանք ինչով ենք սպախվելում։ Եթե Արթուրը գնաց աշխատանքի, ուրեմն ես ու մաման երեխաների հետ կգնանք մանկական այգի, կարուսելներ, երեխաները լավ ժամանակ կանցկացնեն, մենք էլ նույնպես ու կգանք տուն։ Հիմա առաջին անցնեմ խոհանոցի մոքրությանը, նախաճաշել ենք, մաման ասաց ես կանեմ, բայց չեմ ուզում ամբողջանրությունը իր վրա մնա, հիմա ես խոհանոցը կմաքրեմ, կարգի կբերեմ, ճաշը կպատրաստեմ, այդ ընթացքում մաման մեկ այլ բան կանի և գործերը այսպես ասած կբաշխենք միասին, կվարչացնեմ ու կգնանք պատրաստվել, որպիսի գնանք դուրս, երեխաները սպասում են այդ ընթացքում, որպիսի մեզ չխանգարեն Արթուրը, Էրիկի ու Քրիստինայի հետ գնացել է այգի, մեկ ժամ կզբոսնեն, հետո կգան տուն, արդեն Արթուրը երևի թե ինձ թվում է պետք է որ գնա աշխատանքի, եթե երեխաների հետ միայնակ գնաց, նշանակում է հետո պետք է գնա, ու արդեն կպատրաստենք, կգնանք մենք էլ կարուսելներ, ինչու եմ հիմա որոշել հացը պատրաստել, ինչու եմ որոշել մեր ճաշը պատրաստել, քանի որ վստահ եմ, որ ուշ են գալու, հոգնած են լինելու, ինչքան էլ դրսում կերած լինեմ, միևնույնը տանն էլ կուտեն, նոր կպատրաստվեն քնելու։ Եթե ձեզ հետաքրքրեց, սիրելիներս, մնացեք ինձ հետ, գնանք մաքրություն անենք, այնուհետև կտեսնենք ինչով ենք զբաղվելու։ Նախաճաշեցին, խոհանոցը հավաքեցի, հիմա անցել եմ հաց պատրաստելուն, քանի որ Արթուրին կանչեցին մեկ երկու գործ ունի անելու, պետք է շտապ գնա, ու որպեսզի տանը չմնանք, ես էլ երեխաներին կտանեմ մամայի հետ կարուսել ու իրենց ապուրը հիմա պատրաստեմ մեր երեկոյան ճաշը, որպեսզի հանգիստ տանից գնանք։ Այստեղ բրոկլին մի փոքր աղեմար է, հիմա ջուրը գրեցնեմ, սովորական ջուր, սա անում եմ նրա համար, որ հիմնականում բրոկլիի մեջ իր գույնի մանր որդեր են լինում, որ դուրս գա։ Այսպես մի փոքր կխառնենք, որպիսի աղը կարողանա ներթափանցել բանջարեղենի մեջ, և կթողնենք մի կողմ։ Այստեղ էլ մաքրել եմ գազարը, թթմիկը, կարտոֆիլը, լոլիկը և հիմա սոխը կտապակեմ ու սկզբում կդնեմ լոլիկը, հետո գազարը, հետո դթմիկը, ամնավերջում կարտոֆիլն ու բրոկոլին կդնեմ և հատիկեղենից է քինուա եմ ավելացնելու, վերջում էլ համեմ ու սամիթ։ Սա իրենց այսօրվա ապուրը կլինի, իսկ մեզ էլ պատրաստելու եմ սնկով, աճարով փլավ։ Աղջիկներս, այստեղ հաճարով փլավն եմ ձեր հոտ պատրաստի, սունկը կտապակեմ դեպի ոսկե գույնի, մի փոքր կարակ ու զիթայուղ եմ դրել,
Հետո կավելացնեմ սունկը, տապակեմ այնքան, մինչև սունկի ջուրը դուրս կտա ու ամբողջովին հեղուկ կներծծվի, եւ ես այդ ժամանակ սունկը սոխը տապակած դուրս եմ վերել եւ հենց այս նույն յուղի մեջ սկսում եմ տապակել մի փոքր։ Ինչպես ենք տապակում գրեչկա։ Այդպես տապակում եմ հաճարը եւ ավելացնում եմ եռացրած ջուրը։ Այնքան միջով պատրաստ է լինում եւ վերջում էլ խառնում եմ սունկը եւ սոխը։ Ես այդ տարբերակով եմ պատրաստում։ Չգիտեմ մնացածը ինչպես, եթե դուք այլ տարբերակով եք պատրաստում, կիսվեք ինձ հետ, ես էլ սիրով կտեսնեմ ու մյուս անգամ ես էլ այդպես կպատրաստեմ։ Իսկ այստեղ էլ արդեն բանջարեղենը տեսակ հերթով դրեցի ու այստեղ պատրաստել եմ կարտոֆիլը, լվացի, բրոկոլի, փարկաստո մաքուրել, ոչինչ, ոչ մի բլոճ դուրս չէր եկել։ Եվ վերջում էլ կավելացնեմ թարմ կտրտած կանաչին եւ վերջ երեխաների ապուրը պատրաստ կլինի։ Հիմա ջուրը կդնեմ ու քինոան։ Երբ որ զգամ, որ քինոան արդեն գրեթե ուզում է պատրաստ լինել, կարտոֆիլն ու բրոկոլին կավելացնեմ, կանաչին եւ 10 րոպե կեփի ու կանջատեմ։ Ինչպես տեսակ համեմունքներ չեմ դրել աղջիկներս։ Ստին, լարի մաման ձրկը վարը։ Նախացել է։ Տիկնիկը տվերցրել ես, գնում ենք կարուսել, վերջապես դուրս ենք եկել աղջիկներ ջան, ավտոբուսով գնում ենք։ Աղջիկներս հասանք։ Հիմա կգնանք, երեխաները կխաղան, խոստացել է կամ գազանանոց, կամ կենթանաբանական այգի, կամ էլ կարուսել, քանի որ մեր պապան այսօր անպատրաստի, չգիտեք, գնաց աշխատանքի, մենք էլ գնում ենք կարուսելներ։ Ետևում էլ մաման ու Քրիստինան են գալիս։ Վիկտորիա, ո՞նց ես բաթում։ Ինչ ունես։ Outfit-ը ի՞նչ է, Վիկտորիա։ Outfit-ը ի՞նչ է, կյանք։ Ո՞վ կմտածեր, որ այս տարիքի երեխան կիմանա, թե outfit-ը ի՞նչ է։ Այսինքն տարբեր հագուստներ ունես։ Իգատ ունեմ։ Պարզա, պարզա, դե արի, արի։ Այդ էլ գլխարկն է։ Որ չմրսի։ Որ չմրսի, որ դնես գլխին չմրսի։ Հիմա հերթով իրենց իրաց կարուսելները կնստեն, ճիշտ է, այստեղ այնքան մեծ տեսականի չկա, հիմնականում շատ փոքր երեխաների համար է։ 1-2 կարուսելներ Վիկտորիայի ու Քրիստինայի տարիքի է, մնացածը 2-3 տարեկանների համար է։ Հիմնականում Վիկտորիան շղթան է սիրում, բատուտներն է սիրում, այդ ավելի շատ մեծերի, հա, ոչ մանկական։ Այնտեղ 1-2 խաղեր կան եւ այդքանով սահմանափակվում են։ Բնականաբար Էրիկն էլ հիմա տեսնելու է մեքենաները ու այդտեղի սուրճ չգա, ինչ էլ որ կադրերում կնկատեք, մոտ 2-3 անգամ Էրիկը նույն մեքենայից դուրս չէր գալիս, ինձ էլ հասկացնում էր, որ քարտը անցկացնեմ, որպեսզի շարժվի ու երաշտությունը միանա։ Հետո արդեն երեխաները գնացին բատուտներում թռվռալու, մի խոսքով փորձում եմ իրենց համար լավ ժամանակ ու տրամադրություն ապահովել։ Մամային ու Էրիկին նստացրել եմ գնացք։
վերջացրեցի մենք։ Հիմա կանգառում ենք, սպասում ենք ավտոբուսը գա ու գնանք տուն։ Արտուրն է եկել, արդեն ցուրտել է, խաղացին, հետո գնացինք պիցա կերան, փոքր ծուցեցին, այդպես ու հիմա գնում ենք տուն։ Արդեն քունն է տանում, ցերեկային քունը չքնեց, կոշիկդ մի հանի, տղես, մի հանի։ Եկանք տուն, արդեն բավականին ուշ է, Էրիկը քնել է ժամը գրեթե 8-ից, ու չգիտեմ, քանիսին վեր կգնա, դրա համար նախորոք արագ երեխաների վաղվա նախաճաշը դպրոցի դրեցի, պատրաստեցի դպրոցի, Վիկտորիան ամեն կերպ անում է, որ չքնի, արդեն 4-րդ անգամն է, ինչ-որ մի բան են գտնում, որ չպարկի, ես պարկացնում եմ, ինքը վեր է գնում։ Այստեղ Վիկտորիային կրուասան եմ դրել, խաղող և խնձոր և կաթ, իհարկե ջուրն եմ պատրաստել եմ։ Իսկ այստեղ Քրիստինային են դրել եմ ելակ, այսպիսի պանրային չորա հացեր, որով հետո կրուասան չի ուտում այնքան են լավ, դրա համար չեմ դրել, և նորից կատ, իհարկե սա էլ Քրիստինայի ջուրն է, այդպես իրեն է, սա նախը պատրաստեցի, հանացնել կարգի բերեցի, մաքրեցի, մամայի ատամը նորից ցավում էր, Քրիստինայի հետ պարկել է, հիմա վերջին ուժերս հավաքեմ ու գնամ Վիկտորիային պարկեցնեմ վերջապես քնելու, ես էլ գնամ դիմահարդարումս մաքրեմ, Արթուրին թեյ դնեմ մինչ այդ, ու անցնեմ լոգարան, դիմահարդարումս մաքրեմ, ինձ կարգի բերեմ ու գնամ քնելու, որովհետև վաղ արդեն 2 շաբթի է, երեխաներին դպրոց, Էրիկը դեռ կմնա տանը, հետո 1-2 գործեր ունեմ, տեսնենք օրը ինչպես կընթանա, որովհետև դեռ ոչինչ չեմ պլանավորել։ Սիրելիներս, այսօր էլ այսպիսի օր էր, փորձեցի ինչքան կարող եմ հատվածներ նկարել, ձեզ հետ կիսվել, հուսամ հետաքրքիր կլինի, շնորհակալ եմ, որ ինձ դիտում եք, բաժանորդագրվում եք, ջերմ խոսքեր եք հղում, չեք մոռանում խնդրանքս անպայման բլոգներ դիտելուց առաջ կամ հետո լայքել, և ովքեր չեմ բաժանորդագրվել, բայց դիտում են և ձեզ դուր է գալիս իմ ալիք, անպայման բաժանորդագրվեք, այդ կերպ ինձ կօգնեք, որպեսզի ալիքը տարածվի և մեծանա, շնորհիվ ձեզ։ Դե ինձ ներս, բարի գիշեր ցանկանամ բոլորիս, որպեսի օրը խաղաղ բացվի և անկորուստ լինի բոլորիս համար, մնաք բարով, կհանդիպենք շատ շուտով, բարի գիշեր։